Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այստեղ էլ ասացիք, որ նախագիծը պատրաստ է, բայց մամուլում հրապարակումներ կան, որ օրինակ երկաթգծի հետ կապված, որ ծրագրվում է նաև երկաթգծով հասնել ակադեմիական քաղաք, ըստ էության կազմակերպությունը ասել է, որ որևէ նախագիծ, որևէ քննարկում իրենց հետ չի եղել։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Կազմակերպությունը ասելով ո՞ն նկատի ունեք։ Այսինքն գնացքով, որ պետք է այդ նախագծով կա, չէ՞, ակադեմիական քաղաքը, որ պետք է հաջորդ կազմակերպությունն է ասել, որ ոչինչ չի քննարկվել, որը որ նախատեսում էր, այսպես ասած, նույն Փաշինյան որ գնացել, այո, նախագծող ընկերություն։ Նախագծող ընկերության առաջադրանքի մեջ երկաթուղու նախագծում չկա նախատեսված, նրանք մշակում են ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագիծը։ Ինչ վերաբերում է երկաթուղու հետ կապված աշխատանքներին, նախ երկաթուղին արդեն կա եւ գործում է, եւ մենք վարչապետի գլխավորությամբ առիթ ունեցել ենք գնացքով անցնելու այդ հատվածով, դա գործող երկաթգիծ է, եւ այդտեղով գնացքներ են անցնում, խոսքը կայարանի կառուցման մասին է, եւ գծի հետ կապված անհրաժեշտ աշխատանքներ է անելու, որը տրանսպորտային նախագծի մաս է, տրանսպորտային նախագիծը գլխավոր հատակագծից առանձին աշխատանք է, մենք հիմա բանակցում ենք իտալական տրանսպորտային ընկերության հետ նախագծի իրականացման շուրջ, եւ առաջիկայում կսկսենք նաեւ այդ աշխատանքները։ Ասիկին Անդրեյան, ի վերջո այսպես շատ հարցերի պատասխան չեղավ, ինչու Գյումրիում է Պուլիս Մեկյան համերգի ժամանակ ժամը փոխնախարարը փոխել է, եւ նախատեսված ժամին, ինչպես երկչախմբի մասնակիցներն են պնդում, արդեն բեմը մոնտաժված է եղել։ Երևի նկատի ունեք ապա մոնտաժված։ Գիտեք, փոխնախարարը մանրամասն պարզաբանում է տվել եւ շատ մանրամասն նկարագրել է իրավիճակը, ես ավելացնելու ոչինչ չունեմ։ Ոչ չէ դրա համար։ Ես կարծում եմ, որ պան Դանելյանը մանրամասն պարզաբանել է համերգի հետ կապված հարցերը, եւ չեմ կարծում, որ որևէ մեծ բացառում եք քաղաքական գործոնը, այն որ այնտեղ անցկացվելու էր։ Ես կարծում եմ, որ այդ իրավիճակի հետ կապված այլ ասելիք ուղղակի չկա։ Ինչ վերաբերում է մասնակցության չմասնակցությանը երկչախմբերի, իրենք են որոշել եւ կարծում եմ իրենք են պատասխանատվություն կրում իրենց որոշումներին։ Բայց այն ժամանակ քաղաքականացվել համերգը։ Փորձ չի ակնկալվել կողմից։ Համերգը քաղաքականացել նախարարություն կողմից։ Գիտեք, պետք է պարզ դրամաբանություն ունենալ։ Նախարարությունը համերգի անցկացման համար հատկացրել է միջոցներ։ Համերգի կազմակերպիչը ազնավոր հիմնադրամն է։ Թե նախարարությունը եւ թե հիմնադրամը շահագրգիռ են, որպեսզի համերգը կայանա ամբողջ ծավալով եւ նորմալ։ Եվ որևէ կերպ, որևէ process քաղաքականացնել անթույլատրելի։ Կարծում եմ, որ process-ի քաղաքականացումը բոլորովին այլ կողմերի կողմից փորձարկվեց անել, եւ ամենաշատը ցավում եմ, որ երեխաներին այդ պրոցեսում դարձրեցին քաղաքական գործիք, ինչը անթույլատրելի։ Գրիգոր Անդրեյան երկչախմբի ղեկավարը ասում է, որ պայման է դրվել, որ օրինակ ժամը 13:00-ին լինել, որը որ տեխնիկապես հնարավոր չի եղել, եւ այս մասով այլ ասելիք չունեմ։ Խնդրում եմ ծանոթացեք պարոն Դանելյանի մանրամասն պարզաբանումներին, որոնք հրապարակվել են մի քանի հարթակներում եւ ներկայացնում են ստեղծված իրավիճակը, որևէ երկչախմբի չեն զրկել ելույթ ունենալու հնարավորությունից, բոլորը ունեցել են հնարավորություն ելույթ ունենալու, եւ մասնակիցներից մեկը որոշել է չօգտվել այդ հնարավորությունից եւ հրաժարվել է ելույթ ունենալ, դա իրենց որոշումն է։ Դանելյանը ինքնուրույն է գործել։ Դանելյանը ինքնուրույն է գործել։ Այդ ընթացքը, որ պետք է ապամոնտաժվի, ձեր հետ քննարկվել է, թե չէ։ Եթե չունեք, շնորհակալություն։